Նյու Յորքի Սուրբ Վարդան մայրտաճարում 2 տարվա ընդմիջումից հետո դարձյալ հավաքվել էին նշելու Vartanantz տոնը։ Նյու Յորքի Vartanantz ասպետների կազմակերպությամբ եւ Սրբազան հայր գերաշնորհ Տեր Դանիել arczepiskopos Վենդիգյանի առաջնորդությամբ։ Օրվա հանդիսավար Էդուարդ Փարսամյանի ողջունով սկսվեց միջոցառումը։ The Vartanantz Day celebration is held every year under the auspices of the Diocese of the Armenian Church of America, with the participation of the Knights and Daughters of Vartan of the Mid-Atlantic region. Saint Vartan has been the patron saint of the Knights of Vartan organization for over 106 years. Since 1916, the Knights and Daughters of Vartan have been guided by the spirit of Saint Vartan to be faithful Christian Armenians, active leaders in our community, instrumental in building churches, schools and cultural centers. In New York City, the Knights and Daughters played founding roles in the building and support of the Armenian Church of the Holy Martyrs in Bayside, as well as this very magnificent edifice here, the St. Vartan Cathedral. Հայ ժողովրդի պատմական անցյալի եւ Vartanantz տոնի խորհրդի մասին հանգամանալից ելույթ ունեցավ օրվա բանախոսը դոկտոր Ջեսի Արլենը, Զոհրաբ եւ Կլարա հետազոտական կենտրոնի տնօրեն պատմաբան։ What was it that they saw in a defeated and slain warrior from a millennium and a half ago that so inspired them? For an event like the one we're dealing with here to be worthy of remembrance, for it to turn into what skeptics might call legend or myth, but what we might better name sacred history, it must be symbolically meaningful. That is, it must embody timeless spiritual meaning. And it's at that symbolic level that I'd like to focus my brief remarks this evening. To do so, let me call your attention to a less celebrated passage in Ghazar Barpetzi's history, but one that I think is key to uncovering the deeper meaning found in this event. Before the Battle of Avarayr, Vartan and the other Armenian, Georgian, and Caucasian Albanian Christian noble lords are called to the Sasanian Shah Yazgerd's court, and he lays upon them the following option: abandon your Christian faith, or see yourselves, your wives, children, and nation annihilated. Well, what do we expect these heroes and Christian saints will do? Surely they will spit in the Shah's face and say they'll never accept such terms. But that's not what happened. Ghazar tells us that Vartan deliberated in agony for a while remembering that saying of Christ, "Whoever loves his wife and children more than me is not worthy of me." But his companions quoted other scriptures, not unlike how Satan once tempted Jesus in the wilderness. They reminded Vartan of what St. Paul had said: "I would make myself accursed and cut off from Christ for the sake of saving my brothers and relatives," and urged Vartan to do just that, along with them, in order to save their wives and children and kinsmen. That is, they asked him to renounce Christ, if only under pretense, in order to save the lives of those they loved. Well, what do you think Vartan did? Surely he refused them, and that's why we remember him today as a Christian martyr, right? Wrong. On that occasion, he silenced the voice of truth within him, and along with his companions, chose the way of deception, feigning abandonment of Christ and accepting Zoroastrianism, and thus lying his way out of the difficult situation. It was a hard dilemma. If you're brave enough to try such an experiment, look inside yourself at a quiet, solitary moment and ask yourself, what would you do if given the same choice?
Եվ պատմությունից մենք գիտենք, որ Վարդան Մամիկոնյանի եւ իր հետևորդ քաջերի ընտրությունը մեկն էր՝ կռվել եւ զոհվել հանուն հայրենիքի ու հավատքի։ Օրվա պատվոհյուրն էր Վախտանգ Vic Darchinyանը, բռնցքամարտի աշխարհի բազմակի չեմպիոն։ Նա իր ելույթից հետո նաեւ պատասխանեց ներկաների հարցերին։ Մտքով ես պատրաստ եմ եղել այն դեպքում, որ գիտեմ, որ ես մարզվում եի, օրական կարող է 6 ժամ, 8 ժամ նայած օրը։ Ես դրել եմ իմ դեմ նպատակ, օր ու քշերս խառնել եմ եւ շատ եմ պարապել։ Նպատակ եմ դրել դեմս եւ հասել եմ եւ հիմա էլի նպատակ եմ դրել, մենամարտել մի քանի հատ, դրա համար եմ այսօր այստեղ ու հրաժեշտ կամ բռնցքամարտին։ Ես փոքր չեմ, իմ տարիքում բռնցքամարտիկներ չեն լինում, կարելի ասել։ Այո, ես պրոստը նպատակ եմ դրել մի հատ էլի դեմս, որ այս տարիքում չի եղել աշխարհի չեմպիոն իմ քաշային կարգում, դրա համար այդ է պատճառը։ Ես դարձել եմ աշխարհի չեմպիոն 3 քաշային կարգում, 4 քաշային կարգում ես համար 1-ն եմ եղել աշխարհում։ Աշխարհի չեմպիոնը այդպես չմենամարտեց, ու տենց էլի մի քանի քաշ բարձրացա։ Էլի ուզում եմ մի քանի հատ մենամարտ անեմ։ Տեսնենք։ Հայաստանի բռնցքամարտի ֆեդերացիայի նախագահ Հայկ Ղուկասյանի խոսքերով իրենց գործունեության գլխավոր նպատակներից մեկն է հնարավորություն տալ Հայաստանի մարզիկներին մնալ Հայաստանում եւ սպորտը դարձնել մասսայական հայ ժողովրդի համար։ Ես եւ Vic Darchinyանը Հայաստանի Հանրապետությունում ստեղծել ենք վարկանիշային պրոֆեսիոնալ բռնցքամարտի կազմակերպություն, որը հնարավորություն է տալու Հայաստանում ապրող, Հայաստանի սահմաններից դուրս ապրող մեր հայ երկրպագուներին, մեր հայ մարզիկներին մասնակից լինելու աշխարհի առաջնություններին եւ Հայաստանում եւ Հայաստանի սահմաններից դուրս։ Հնարավորություն ենք տալու մեր մարզիկներին Հայաստանից դուրս չգան, մարզվեն Հայաստանում, սպորտը դառնա մասսայական հայ ժողովրդի համար։ Դուք այսօր գիտեք, որ սպորտը դա մատաղ սերնդի մոտ առողջ ապրելակերպն է, զինված ուժերում համար մեկ գործոնն է հայրենիքի պաշտպանության գործում, եւ եթե մենք այսօր ուզում ենք տեսնել ուժեղ բանակ, ուժեղ սերունդ, սպորտը դա պետք է լինի ամենաբարձր գագաթնակետում։ Եվ դրա աջակիցը ոչ թե միայն մենք ենք, ոչ թե միայն մեր մարզիկներն են, դրա աջակիցը նաեւ դուք եք։ Սփյուռքն է։ Ես ողջունում եմ Սփյուռքում ապրող մեր հայրենակիցներին։ Նրանց ովքեր իրենք իրենց հայ են զգում եւ հայի պատիվը միշտ բարձր են պահում Սփյուռքում։ Շնորհակալ եմ, որ դուք կաք։ Մենք ձեզանով հզոր ենք։ Գիտակցեք, որ մենք ձեզանով հզոր ենք։ Պատերազմը ոչինչ չասեց։ Եվ երբեք չմտածեք, որ մենք կոտրվել ենք։ Նման բան չկա։ Մենք ունենք հնարավորություն Սփյուռքում ապրելու, բայց մեր տեղը, մեր երկիրը Հայաստանն է։ Մենք Հայաստանը չենք կորցնելու։ Մենք ձեր ուժով, մեր միասնության ուժով Հայաստանը ամուր ենք պահելու։ Երբեք չմտածեք, որ մենք Հայաստանը կորցնում ենք։ Մեզ պետք են առողջ սերունդներ։ Դուք յուրաքանչյուրը ձեր ներդրումը պետք է կատարեք Հայաստանում, կրթական ոլորտում, մշակույթի ոլորտում, սպորտի ոլորտում, գիտական ոլորտում։ Այդ դեպքում մենք Հայաստանը կունենանք 2-3 անգամ ավելին։ Եթե հաճախակի գաք Հայաստան, կունենանք էլ ավելին։ Ինչպես ժամանակին ասում էին մեր մեծերը, գլուխդ բարձին դնելով պետք է մի պահ մտածես հայրենիքի մասին։ Սա պետք է լինի ավանդույթ բոլորի համար։ Գլուխդ մի պահ դնես բարձին, պետք է մտածես հայրենիքի մասին։ Ունենք Հայաստան, հայ ենք կոչվում։ Մենք կոչվում ենք այն հայը, որ երբեք ազգությունն էլ չեք կարող փոխել։ Ծնվել ենք հայ, պետք է լինենք դարեդար եւ ապրենք դարեդար։ Միջոցառումը հագեցած էր նաեւ գեղարվեստական կատարումներով ջութակահար Դիանա Վասիլյանի եւ Բրուկլինի հայ համայնքի Աստղիկներ խմբի երեխաների կատարմամբ, գեղարվեստական ղեկավարությամբ Մարիա Սահակյանի։ Այսօր առավել քան կարևոր է մեր ժողովրդի համար վերհիշել մեր պատմության փառահեղ էջերը եւ գնահատել մեր կողքին ապրող ամենօրյա հերոսներին։ Vic Darchinyanին շնորհվեց Vartanantz ասպետներ շքանշանը։ Շատ ուրախ եմ, որ ձեզ հանդիպում եմ այստեղ, ինչպես ասում են դուք մեր հայ սպորտի այսօրվա լեգենդն եք, այսօրվա մեր հպարտությունն եք։ Ինչ առիթով եք այս անգամ Նյու Յորքում։ Նյու Յորք եկել եմ պրոմոտերի հետ հանդիպեմ, ուզում եմ երևի մի 2-3 հատ մենամարտ անեմ եւ լավ ստացվեց, հանդիպումը շատ լավ հանդիպում էր։ Պետք է կապի մեջ լինենք եւ շուտով կիմանանք երբ է իմ մենամարտը մյուս։ Որտեղ։
Եվ կլինի Նյու Յորքում, լադեր տեղը չգիտենք, բայց կլինի Ամերիկայում, թե որ ստեյտում չգիտենք լադեր, շատ հավանական է, որ Նյու Յորքում է լինի։ Ես կարծում եմ, որ մեր Նյու Յորքի հայությունը կամ որևէ այլ նահանգի հայությունը մեծ անհամբերությամբ կսպասի, շատ կուզենամ, որ մենք նախապես իմացնանք, այնպես որ կապի մեջ կլինենք։